Քաղաքացիների ներգրավման խնդիրը լուծվում է թվային տեխնոլոգիաներով եւ նամանավանդ պետեկամուտների կոմիտեում, որտեղ բավականին ծառայությունները թվայնացված են, այդ հնարավորությունները իրապես կան։ Արդյոք դա պետք է լինի հսկիչ գնում, թե չպետք է լինի, այսինքն քաղաքացին ուղղակի կարող է ազդարարել, որ այստեղ խնդիր կա եւ դրա համար մենք պետք է ուղղակի գործիք տանք, թվային ինչ-որ գործիք տանք, որի միջոցով քաղաքացին կունենա հնարավորություն մատնանշելու, թե որտեղ կա խնդիր։ Եվ երբ որ տեսնում ենք, որ այդ խնդիրը շատ է, այսինքն շատ քաղաքացիներ են կոնկրետ մի կետից ազդարարում, որ խնդիր կա, այդտեղ կգնան եւ կանեն հսկիչ գնում։ Բացի դրանից, պետական եկամուտների կոմիտեն ունի նաեւ այլ տեխնոլոգիաներ, որոնցով առանց որևէ մեկի ներգրավվածության կարողանում է արդեն կանխորոշել, որ կոնկրետ իրավաբանական անձի գործունեությունը կասկածելի է, այսինքն ՀԴՄ-ների տպելու հաճախականությունն է տեսնում եւ կարծում եմ պարոն Անանյանը մի փոքր ավելի մանրամասն կասի սրա վերաբերյալ, բայց արդեն իսկ նման տեխնոլոգիաներ ներդրված են։ Քաղաքացիների ներգրավվածությունը ապահովելու համար մենք պետք է ուղղակի նոր գործիքներ ստեղծենք եւ այդ գործիքները թվային պետք է լինեն։ Խնդրեմ, պարոն Սարգս։ Պարավարչապետ, անցյալ տարի ձեր հանձնարարության հիման վրա ճանապարհային ոստիկանությունը արդեն իսկ նախաձեռնել է ծրագրային միջոց ծրագրի ստեղծումը եւ 3-4 ամսից արդեն պատրաստ կլինի եւ այդ ծրագրի միջոցով քաղաքացիները հնարավորություն կունենան բոլոր խախտումները արձանագրել, նաեւ պատանի ցանկացած առարկա նետելու փաստը արձանագրել։ Հա, շատ լավ։ Այսինքն ինձ թվում է, թե մենք օրենսդրական փոփոխությունը արդեն արել ենք, չենք արել։ Հա, օրենսդրական փոփոխությունը արել ենք, գործիքը դեռ չունենք։ Շատ լավ։ Հիմա այդտեղ տեսեք, էլի շատ լավ է, եթե ծրագիր կա պատուհանից նետելու համար, ուրեմն պարտադիր չի մեքենայի հետ կապված լինի, նաև չնայած այս դեպքում բանի նույնականացման խնդիրն է առաջանում, թե հետո ոնց է մարմինը պարզելու, թե այդ քաղաքացու անուն ազգանունը կոնկրետ ինչ է։ Այդտեղ էլ կարան բան լինի, եթե դա հրապարակվում է սոցիալական ցանցերում, մյուսները մեկը տեսավ, որ նա նետել է, մյուսը կարա ասի, թե ով է այդ քաղաքացին։ Խնդրեմ, պարոն Խաչատրյան, դուք վաղուցվանից եք։ Շնորհակալ եմ, պարոն վարչապետ, երկու բան եմ ուզում ասել։ Ես հիշում եմ մի դեպք և ձեզ զեկուցել եմ այդ մասին, փոքր արտադրողների մեծ մասը հատկապես իրենց մրցակցային դիրքերը կորցնելու համար բողոքում են պատճառով, որ մանրածախ վաճառքի կետերը, հատկապես Երևանից դուրս, հնարավորություն ունեն վաճառել առանց հսկիչ դրամարկային մեքենա օգտագործելու, այսինքն չհայտարարել իրենց շրջանառությունները, համապատասխանաբար հրաժարվում են նաև փոքր արտադրողից փաստաթղթով ապրանք գնել։ Այսինքն փոքր արտադրող, եթե պատկերացնենք տեսականորեն, որ 7 մատակարար կա, եթե 7-ից որևէ մեկը հրաժարվի առանց փաստաթղթի ապրանքը վաճառել, ինքը դուրս է մնում մրցակցությունից, որովհետև մնացած 6-ից կարող է 2-ը համաձայնվեն առանց փաստաթղթի վաճառել, որովհետև վերջին կետը կարողանում է առանց ՀԴՄ օգտագործելու վաճառել։ Մեր քաղաքացիները պետք է շատ լավ պատկերացնեն, որ երբ որ իրենք այդ հսկիչ դրամարկային մեքենայի կտրոնները չեն վերցնում, իրենց եղբայրը, իրենց հորեղբոր տղան, իրենց ազգականը, որ փոքր արտադրող է, դուրս է մնում մրցակցությունից, եթե ցանկանում է մնալ օինապահ հարկ վճարով։ Այսինքն իրենք անուղղակիորեն, բացի նա, որ դրանց հարկ է վճարվելու, որ հետո հասարակական կարիքների համար է օգտագործվելու, իրենք իրենց հարազատներին, որոնք որպես փոքր արտադրողներ են հանդես գալիս, զրկում են մրցակցային մնալու կարողությունից։ Սա շատ կարևոր բան է, որ նույնիսկ մենք մեր հաղորդակցության շրջանակում այս մասին ամեն անգամ խոսում ենք, բայց երբ որ մարդիկ գնում են այդ պահին որևէ բան գնելու, մոռանում են, որ այդ արտադրողը իրենց հարազատներից մեկն է եղել, ով եթե հնարավոր է այդ արտադրանքը վաճառել առանց հարկեր վճարելու, չի կարողանալու մնալ օինապահ հարկ վճարող, նա չի կարողանալու փաստաթղթով իր արտադրանքը վաճառել այդ վաճառքի կետին։ Մենք պարոն Անանյանի հետ խոսել ենք այս մասին, մտածում ենք ինչպես կարելի է փոխել այդ մեխանիզմները, որ լինի ավելի արդար։ Եվ երկրորդ կարևոր բանն էի ուզում ասել, մեր մանրածախ վաճառքի կետերից շատերը տեսանկարահանում են իրենց խանութի տարածքը, և դա անում են սեփական վերահսկողական նկատառումներով։ Ինչն է մեզ խանգարում, օրենքի ուժով այդ տեսանկարահանման սարքերը միացնել հարկային համակարգին, այնպես որ եթե կա ահազանգ, որ որևէ տեղ չի վճարվում, ոչ թե գնա քաղաքացին կանգնի ասի, ես ուզում եմ քեզ տուգանել, այլ տալիս է տվյալը, ձայնագրվում է ժամանակի հատվածը,
Եվ եթե նա 20 անգամ վաճառել է, այդ 20 անգամ չի տվել հսկի դրամարկայի մեքենայի կտրոնը, 20 անգամ տուգանելու հիմք տալ, որը մեկ անգամ եւս կլուծի այս հարցը հիմնովին։ Այսինքն մարդ, ով որ ունի հսկի դրամարկային մեքենա, պարտավոր պետք է լինի նաեւ որևէ տեսակող սարք միացնել իր խանութի սրահում, որը կծված է կամ հսկում է այդ հսկի դրամարկային մեքենա։ Իվերջո բանկերում դրած է, չէ՞, դա պարտադիր է բանկերի համար։ Ինչի՞ կարա բանկերի համար պարտադիր լինի այն մյուս մանավանդ հիմա, եթե նայենք այդ սարքերի գինը այնքան են ժանեն, որ նույնիսկ մտածել, որ դա ինչ-որ մեծ ծախս է, նույնիսկ լուրջ չի։ Այդ տեսնում եք ինչքան գաղափարներ կան, պետք է քննարկել է, ես չեմ ասում, կարող է վերջ պարզվի մի մասը իրագործելի է, մի մասը անիրագործելի, բայց այդ քաղաքական հայեցակարգային խնդիրն է պետք լուծել։